Čiže. Veď ja sem voč, pa bi razmiil revin, jes im alusnodin, kato me Ivan Garnon Tsun, me koronavirus objeto so Ivan Ink. Je fede gume ink, ke inče kata, unher sa tsuit skač. Je f... Mez antatu sa drume in, ur amenit šat lave, ur vet amenit šat dragan, ucum stana. Je f... Šat, šat, vokú mez cava pretink. Je f... Či je regiov, ur... Partucunit, ink. Je f... Čatat, ink. Je f... Cav, ink bez tnovne ven. Unecer. Da mi pavor mi bane. Je da... Neri ram mi chrumf. Որոնց արջև դեր կյանքը արջևում էր, դեր ծրագրեր ունեի իրենց կյանքը դարձավորելու, հայրենիքի համար պատվավոր մարդիկ դառնալու և իրենց տեղը գտնելու կյանքում և ազգի համար մի տարի լինելու, նրանք բոլորը չկանալիս։ Եվ շատ խորը ցավում է բոլոր են ծնողներին, բոլոր են երիտասարդներին, որոնք այլևս մեզ հետ չեն, Եվ հուսով եմ, որ կգա մի օր, երբ ունեմ այդ դրական ներքին զգացողությունը և հավատը, որ մեր վաղվա օրը լավ է լինելու, և ես երեխաները զուր չի որսովվեցին։ Շնորհակալով ես շատ անակնկալ եմ, իմ խոսքը շատ անակնկալ եմ, որ չի կարողացա։